Մենք ընդհանուր առմամբ պրոբլեմ ունենք եւ պրոբլեմ ունենք եւ դա շատ կարեւոր բան է։ Իմիջիայլոց հազիւ առիթ է, քանի որ հասանք ծխելուն եւ բանին, ծխելուն եւ անառողջ այլ գործելա բաներին, գործելա կարգերին, ես ուզում եմ մի սենց դիտարկում անեմ, ինքս իմ փորձից ելնելով, որ մարդ, որը բավական երկար ծխել է։ Ընդհանուր առմամբ գիտեք, հետեւյալը կա, ծխող եւ ալկոհոլ օգտագործող մարդը ոնց է մտածում։ Ասենք նորմալ է, չէ՞, դե ասենք առնվազն ծխելը, հա, բայց հիմա նոր տարի է գալիս եւ այլն։ Մտածում է հետեւյալ կերպ, ասում է ծխելը հաճույք է, ալկոհոլ օգտագործելը հաճույք է, եւ հետեւաբար ես ինչի պետք է ինքս ինձ այդ հաճույքից զրկեմ։ Իսկ իրականության մեջ հաճույք է չծխելը եւ ալկոհոլ չօգտագործելը։ Եւ երբ որ մարդը հասնում է այդ կետին, ինքը հակառակ ասում է չծխելը հաճույք է, ալկոհոլ չօգտագործելը հաճույք է, ինչի պետք է ես ինձ այդ հաճույքից զրկեմ։ Հետևաբար, այստեղ շատ կարևոր է ընդհանրապես ցանկացած բանի համար հայեցակարգը, նարատիվը, տեքստը, որը դրած է այդ գործողության տակ, շատ կարևոր է։ Գործողությունը չի փոխվում այնքան ժամանակ, մինչև տակի տեքստը, այսինքն soft-ը, ծրագիրը չի փոխվում։ Եվ հետևաբար, այո, ձեր նշածը, որ մենք նաև առողջ ապրելակերպը ոչ թե պետք է ինքը նաև դառնա շահավետ, որը պետք է արտահայտված լինի կոնկրետ բոնուսներով, կոնկրետ հնարավորություններով եւ այլն եւ այդպես շարունակ, որովհետեւ մենք հիմա, ասենք 200 միլիարդ, 200 միլիարդ ենք ծախսում, 200 միլիարդ ծախսում ենք առողջության ապահովագրության համակարգի վրա, այդ ծախսը ավելանալու է, դառնալու է 250 միլիարդ, 300 միլիարդ եւ այլն, մինչեւ գա հասնի մի բալանսի կետի։ Բայց ուրիշ խնդիր կա, այդ բալանսի կետին հասնելուց մենք պետք է մտածենք հետեւյալը. ինչի մենք, եթե մենք 50 միլիարդ լրացուցիչ դրամ պետքա ծախսենք, որպեսզի մարդուն բուժենք, մենք գուցե 50 միլիարդ կամ 40 միլիարդ կամ 10 միլիարդ ուղղենք նրան, որ մարդը չհիվանդանա։ Փորձենք այդ տեքստերը, բանաձևերը, առողջ ապրելակերպ եւ այլն եւ այլն, դարձնենք, ցույց տանք մարդուն, որ դա ավելի հաճելի է, քան թե այն ինչ որ մեզ թվում է, թե իրականում կյանքի հաճույքը էդ է։ Այսինքն ծխելը կյանքի հաճույք է։ Բա ես ասում եմ, ես մարդ, որը ծխել է, ընդ որում տենց շատ է ծխել։ Ես ասում եմ, դա հարգելի լինես, դա բացարձակապես այդպես չի։ Եվ հետևաբար, ընդ որում մենք էդ էլ պետք է, այդտեղից էլ պետք, որ մենք հիմա պետք է ինչ-որ մի հատ սենց բան կա, լծակ կա, այդ լծակը քաշենք եւ այդ հարցը պետք է լուծվի։ Տենց էլ չի լինում։ Մենք շարունակաբար, հետևողական պետք է խոսենք, պետք է համակարգեր ստեղծենք, պետք է հիմա նույն առողջ ապրելակերպ ենք ասում, հա։ Մարզի բնակիչը առողջ ապրելակերպի ենթակառուցվածքին նույն հասանելիությունը չունի։ Եվ այդ է պատճառը, որ մենք բան ենք անում, որ մենք այդ մարզական կենտրոնների նախագիծն ենք անում, որպեսզի բոլոր տեղերում այդ հասանելիությունը լինի։ Համեցեք։ Կարճ բան ասեմ, պարոն վարչապետ, իրականում ստեղ մի փոքր գաղտնիք կա, առողջ մնալը ամենաէժան բանն է, ամենամատչելի, դրա համար փող պետք չի ընդհանրապես, ոչ թե մարզասրահ է պետք, կրթություն է պետք մեզ ընդամենը դրա համար։ Կրթության համար է փող պետք։ Այո, կրթության համար պետք, իսկ մենք էլի հանգում ենք դրան, որովհետև սա պարզ գիտելիք է, որ երբեմն չունենք, որովհետև նույն ձեր բերած բոլոր օրինակները իրանք են ծախս, եւ ծխելն է ծախս, եւ խմելն է ծախս, եւ շատ ուտելն է ծախս։ Առողջ մնալը ամենամատչելի բանն է, որ մենք կարանք անենք մեր պարզապես ճիշտ վարքագծով, որովհետև նույն սննդի այդ ընտրությունը, որ մենք երեխաներին պետք է սովորացնենք, ինչ սնունդ օգտագործեն եւ այլն, եւ այո, դուք ճիշտ եք ասում, մարզական ենթակառուցվածքների մեջ ներդրում անելը լավ է, կարեւոր է, որովհետև այնտեղ մի քիչ ավելի բազմաֆունկցիոնալ են իրանք, լող եւ այլն եւ այդպես, բայց օրինակ վազելու համար փող պետք չի, մենակ կոշիկ է պետք, մի զույգ, որը 20,000 դրամ է։ Եղ, մուժիկ, մուժիկ, մուժիկին պետք էր մի զույգ կոշիկ։ Սա իրոք հայեցակարգային լուրջ հարց է։ Պարոն Թորոսյան, ճիշտ եք ասում, բայց այստեղ մի հատ ուրիշ խնդիր կա, 21-րդ դարը մարքեթինգի դար է։ Օրինակ, ծխախոտը շատ սիրուն տուփ ունի։ Առողջ ապրելակերպը սիրուն տուփ չունի, բրենդինգ չունի առողջ։ Մեր ամբողջ խնդիրն է նա, որ առողջ ապրելակերպը բրենդինգ ունենա։ Ասենք ամենա բանի, ամենաշատ շաքար պարունակող սնունդը, ինքը անենց բրենդինգ ունի եւ անենց դիզայն ունի, որ նայում ես, ուզում ես բան, այսինքն դու ուզում ես դա, բայց առողջ ապրելակերպը, ես էդ եմ ասում, հիմա դուք օգնեցիք, որպեսզի առողջ ապրելակերպը պետքա բրենդինգ ունենա։ Եվ մի բան, 21-րդ դարում ցանկացած բան, որը չունի բրենդինգ, ինքը գոյություն չունի։ Այսինքն չկա։ 21-րդ դարում կա բրենդինգ, կա իրա տակի բանը, ապրանքը կամ ծառայությունը, կամ չկա բրենդինգ, ուրեմն չկա։ Մեր պրոբլեմը այն չի, որ վազելու տեղ չկա։ Մեր բրենդինգը այն է, որ մեր պրոբլեմն այն է, որ բրենդավորված չի։ Այդ ապրանքը, առողջ ապրելակերպը բրենդավորված չի։ Ընդհակառակը, հակառակն է բրենդավորված։ Եվ սա համակարգված խնդիր է, համակարգված խնդիր է։ Սկսած, որ այդքան խոսում ենք քրեական ենթամշակույթի մասին, որ բան ենք, որի դեմ տենց էլ արդյունավետ չենք կարող պայքարենք, որովհետև ասենք քրեական ենթամշակույթի տրամաբանությամբ կարող է առողջ ապրելակերպը նույնիսկ ամոթը լինի։ Որ ասենք տղամարդը չհասկացանք, տղամարդը շորտ կհագնի, ասենք բանը կամ հեծանիվ կքշի, պտի տղամարդը բանի գյուղամեջում պպզի առնվազն անընդհատ 6 ժամ։ Չէ, ծիծաղում ենք, բայց մենք սրա ազդեցությունը չենք գնահատում, չենք գնահատում։ Գյուղամեջ, իմիջիայլոց ասեմ, գյուղամեջ եմ ասում, բայց Երևանի թաղերում հազարավոր գյուղամեջեր կան, տենց։ Եվ մենք պետք է խոսենք սրա մասին, հասկանում եք, մեծագույն պրոբլեմն էն է, որ մեր իրականության մեջ այս ամեն ինչի մասին խոսալը ընդունված չի, որովհետև խոսալու բաներ կան, որ դե դրա մասին ոնց կարելի է խոսալ, կամ դրա մասին ոնց կարելի է կառավարության մակարդակով, ոնց կարելի է կառավարության նիստին դրա մասին խոսալ։ Կառավարությունը այն տեղն է եւ կառավարության նիստն է, որը ինչի մասին չխոսվեց ստեղ, այդ նշանակում է այդ հարցը չի լուծվելու։ Այդ նշանակում է այդ պրոբլեմը շարունակելու է գոյություն ունենալ։ Եվ հետեւաբար այո, այո, ինչ որ ասում եք համաձայն եմ, բայց առողջ ապրելակերպը պարտվում է, որովհետև մյուսները իրանց բրենդինգի վրա դնում են միլիարդներ, ֆորմալ եւ ոչ ֆորմալ բրենդինգի վրա դնում են միլիարդներ, առողջ ապրելակերպի բրենդինգը կոտրելու համար դնում են միլիարդներ, որովհետև այդքան արախ պտի ծախվի, այդքան ծխախոտ պտի ծախվի, էլ չեմ ասում այդքան դեղ պտի ծախվի, բա որ չհիվանդանանք դեղը որ դեղ ծախվի, ով պտի առնի այդ դեղը, եւ այլն եւ այդպես շարունակ։ Հետեւաբար հիմա այս խնդիրը կառավարության